Բարև ձեզ հարգելի բարեկամներ, եթերում արձագանք հեռուստաընկերությունն է, մենք սկսում ենք մեր հաղորդումը նորություններով։ Ադրբեջանը եւ Թուրքիան համատեղ զորավարժություններ են սկսել։ Թուրք եւ ադրբեջանցի զինծառայողների մասնակցությամբ զորավարժությունների հիմնական նպատակը մարտական գործողությունների պայմաններում երկու երկրների բանակների փոխգործակցության բարելավումն է, հրամանատարների մոտ ռազմական որոշումներ կայացնելու ունակությունների եւ ստորաբաժանումների կառավարման հմտությունների զարգացումը։ Ադրբեջանը եւ Թուրքիան պարբերաբար համատեղ զորավարժություններ են անցկացնում, որոնց նպատակն է Հայաստանին ցույց տալ իրենց զորությունը եւ պարտադրել իրենց ցանկությունները։ Նյու Յորք Մետրոպոլիտեն շրջանի արձագանք հեռուստաընկերությունը նոր վեբսայթ ունի։ Հաճախելով arzagangtv.com կայքը կարող եք տեսնել մեր հաղորդումները աշխարի տարբեր անկյուններից, լինի դա բջջային հեռախոսով թե համակարգիչով։ Կարող եք դիտել մեր հաղորդումները, ստանալ տարբեր տեղեկություններ եւ նորություններ։ Միևնույն ժամանակ կարող եք տեղադրել ձեր գովազդը կամ կլիպի տեսքով կամ ուղակի բիզնես քարտը։ Քանզի ամեն շաբաթ հաղորդումները ուղարկվում են հազարավոր մարդկանց։ Արձագանքի հաղորդումները կարելի է փնտրել նաեւ YouTube-ով, Facebook-ով, Instagram-ով։ Արձագանքը աշխատում է ձեզ համար։ Ռուսաստանը եւ Հայաստանը հակաօթային պաշտպանության միավորված տարածաշրջանային համակարգի ստեղծման մասին համաձայնագրի նախագիծ են քննարկում, ասել է անկախ պետությունների համագործակցության երկրների պաշտպանության նախարարների խորհրդին կից հակաօթային պաշտպանության հարցերով համակարգող կոմիտեի նախագահի տեղակալ գեներալ գնդապետ Յուրի Գրեխովը։ Իդեպ անկախ պետությունների համագործակցության հակաօթային պաշտպանության միավորված համակարգի ուժերի եւ միջոցների կազմում ընդգրկված է ավիացիոն 19 զորամաս, զենիթահարթիռային զորքերի 38 ստորաբաժանում, ռադիոտեխնիկական զորքերի 15 ստորաբաժանում, հակաօթային պաշտպանության 9 բրիգադ եւ ռադիոէլեկտրոնային պայքարի 3 ստորաբաժանում։ Ռուսաստանի Դաշնության պետդումայի պատգամավոր Կոնստանտին Զատուլինը Արցախի անկախության 30-ամյակի կապակցությամբ նամակ է հղել արցախցիներին, նշելով, որ Ռուսաստանը թույլ չի տա, որ հայ ժողովուրդը անպատիժ կերպով ստորացվի իր պատմական հողում։ Դրա գրավականը ռուս խաղապահների ներկայությունն է Արցախում, ասվում է նամակում։ Զատուլինը նշել է, որ Ռուսաստանի Դաշնությունում խորհրդարանական ընտրություններից հետո առաջին արտասահմանյան ուղևորությունը կկատարի Հայաստան եւ Լեռնային Ղարաբաղ։ Արձագանք հեռուստաընկերությունը շարունակում է կազմակերպել ճանապարհորդություն դեպի Հայաստան։ Ինչպես համոզվել են արձագանքի հետ նախկինում ճամփորդածները, դուք կմնաք հարմարավետ ու թանկարժեք հյուրանոցներում։ ԱՄՆ երեկո առաջնակարգ ռեստորաններում կվայելեք ձեր ընթրիքը հայկական երաժշտությամբ երկու պարով։ Կայցելեք Հայաստանի տեսարժան վայրերը, կլինեք թատրոններում ու համերգասրահներում, ինչպես նաև երեկօրյա ճամփորդությամբ կմեկնեք Լեռնային Ղարաբաղ։ Եվ ամենակարևորն այն է, որ բոլոր պայմանները ստեղծված են ավելի փոքրիկ խմբով եւ ավելի ջերմ միջավայրում լավագույն ժամանցը անցկացնելու համար։ Եվ այսպես շտապեք զանգահարել արձագանք հեռուստաընկերություն 201-944-2789 հեռախոսահամարով։ Վստահ եղեք, որ Հայաստան մեկնելու լավագույն ընտրությունը արձագանքի հետ ճամփորդելն է, որը ձեզ համար արդեն նախապատրաստել է ամենահարմարավետ պայմանները։
Միացյալ Թագավորության խորհրդարանական փոխպետ Կարտուղար, Եվրոպական Հարևանության և Ամերիկայի հարցերով նախարար Ուենդի Մորթոնը Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի հետ հեռախոսազրույցում նշել է, որ Միացյալ Թագավորությունը աջակցում է ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահության ջանքերին։ Ըստ Ուենդի Մորթոնի, տարածաշրջանում տևական և կայուն խաղաղության կարելի է հասնել միայն ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահության հովանու ներքո։ Արձագանք հեռուստաընկերությունը, որն ունի 25 տարվա փորձառություն, նկարահանում է հարսանյաց, ծննդյան, մկրտության և այլ անձնական տոնակատարություններ, նկարահանումներ և լուսապատկերներ։ Վերջին երկու տարում մեր նկարահանումները համարվել են լավագույններից Միացյալ Նահանգներում։ Այցելելով մեր կայքը կտեսնենք ժամանակակից հնարքներով ստեղծագործական գեղեցիկ աշխատանքներ։ Օգտվեք մեր ծառայություններից և ստացեք մասնավոր զեղչեր։ Սեպտեմբերի 5-ին Վանի Աղթամար կղզու Սուրբ Խաչ հայկական եկեղեցում, որը տարին մեկ անգամ բացվում է Թուրքիայի մշակույթի և տուրիզմի նախարարության հատուկ թույլտվությամբ, պատարակ է մատուցվել։ Արարողությունը տեղի է ունեցել 9-րդ անգամ։ Պատարակը մատուցվել է Կոնստանդնուպոլսի Հայոց Պատրիարքության գլխավոր քարտուղար և կրոնական ժողովի ատենապետ Տեր Թաթուլ Ծայրագուն Վարդապետ Անուշյանի կողմից։ Կղզի են այցելել նաև թուրք պաշտոնյաներ։ Նշենք, որ 10-րդ դարում Վասպուրականի թագավոր Գագիկ Արծրունու հրամանով կառուցված Աղթամարի Սուրբ Խաչ եկեղեցին 1113-ից 1895 թվականներին եղել է Աղթամարի կաթողիկոսների նստավայրը։ Կաթողիկոսության վերացումից հետո նրան պատկանող վանքերը և եկեղեցիները անցել են Պոլսո Հայոց Պատրիարքությանը։ Կղզին և եկեղեցին լքվել են 1915 թվականի Հայոց ցեղասպանությունից հետո։ Արձագանք հեռուստաընկերությունը ձեզ է ներկայացնում իր բազմապիսի ծառայությունները, պատրաստել վիդեոկլիպներ արվեստագետների, երգիչ երաժիշտների, մասնավոր բիզնեսների համար, որով կարող է գովազդել ձեր գործունեությունը տարբեր տեղերում։ Արձագանքին կից գործողային վիդեո-ֆոտոստուդիոն նկարահանում է հարսանյաց, ծննդյան, մկրտության և այլ անձնական տոնակատարություններ։ Վիդեո և ֆոտո, պատրաստում է գեղեցիկ ալբոմներ, շնորհակալական քարտեր։ Արձագանքը սիրով կարող է շնորհավորել ձեր կյանքի հիշարժան իրադարձությունը իր հեռուստաէկրանից, հաճելի պահեր պատճառելով ձեզ և ձեր հարազատներին։ Այնպես որ հիշեք, արձագանքը իր բազմապիսի առաջարկներով սպասում է ձեզ, իսկ այցելելով www.amvideophoto.com կարող եք ծանոթանալ վերջին աշխատանքներին սինեմատոգրաֆի ոճում։Այսքանով ամփոփում ենք մեր հաղորդումը։ Ամբողջական հաղորդումը կարող եք դիտել www.arzegangtv.com կայքում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։